ո՞նց կազմակերպեցիք քարոզարշավը։ Շատ բարձր եմ գնահատում մեր թիմի աշխատանքը, նաև բարձր եմ գնահատում ընդհանուր քարոզարշավի ընթացքը։ Շատ ազատ էր, բոլորի տրված էր հավասարնարարություններ, այդ առումով շատ դրական եմ գնահատում։ Իսկ ձեր մրցակիցների մասին ինչ կասեք, ոմանք մեղադրում էին ձեզ CPR իրականացնելու մեջ, ամեն դեպքում հակառակ կողմից երբեմն մեղադրանքներ էին, ինչու՞։ Ոնց որ թե ամբողջ CPR-ը մեր նկատմամբ էր իրականացվում, բայց մենք դա ասենց տեղավորում ենք ընտրապայքարի մեջ, այնպես որ մենք չենք բողոքում, բայց վստահեցնում եմ ձեզ, որ ամբողջ CPR-ը հենց մեր դեմ էր ուղված։ Պարոն, այն ծրագրերը, որոնք նշված են ձեր նախընտրական ծրագրում, դուք ինչ ֆինանսական միջոցներով եք իրականացնելու, որովհետև բոլորը խոսում են ծրագրերի մասին, բայց ֆինանսական աղբյուրները որտեղից եք հայթայթելու, կամ Երևանի բյուջեը ձեզ բավարար է այդ ամենը կյանքի կոչելու համար։ Երևանի բյուջեն բավարար է շատ ավելի շատ բաներ անել, քան անելու համար, քան արվում էր մինչ այսօր, եւ իհարկե կան ծրագրեր, որոնք պահանջելու են նաեւ ինվեստիցիաներ, որը մենք իրականացնելու ենք, եւ ինչու ենք վստահ, որ դա կլինի, որովհետեւ մենք աշխատելու ենք մաքուր, աշխատելու ենք թափանցիկ, եւ ինվեստորները շատ մեծ հաճույքով կներգրավեն այս գործընթացը։ Այսինքն կարելի է ընդհանրել, որ նախկինում գումարները ըստ էության չեն բաշխվել։ Բնականաբար օպտիմալ չի ծախսվել եւ շատ գումարներ շատ կասկածելի ձեւով են ծախսվել։ Ciao, Lutonatrino.